100 վերջին 1 տարվա ընթացքում կառավարության իրականացրած բարեփոխումների եւ առաջկայում կատարվելիք աշխատանքների մասին։ Նիկոլ Փաշինյանը հայտնեց, որ կարող էին 200 եւ ավելի փաստ հրապարակել, սակայն որոշել են 100-ով սահմանափակվել։ Հուլիսի 1-ից զինվորական շարքային պայմանագրային աշխատակազմի աշխատավարձը կբարձրանա 20%-ով։ Առանձնահատուկ պայմաններում ծառայող զինվորներինը 30%-ով։ Կբարձրանա նաեւ ժամկետային զինծառայողների դրամային բավարարման չափը։ Կառավարությունը նախատեսել է սեպտեմբերի 1-ից բարձրացնել նաև ուսուցիչների աշխատավարձերը։ Այս տարվա բյուջեի եկամուտները կգերակատարվեն ոչ թե 40, այլ 62 միլիարդ դրամով։ Կառավարության պարտք հնացությանիշը նվազել է 2.3%-ական կետով։ Կառավարության պարտքի նվազեցման ծրագրի ներդրման արդյունքում 2018 թվականին նախորդ տարվա համեմատ կառավարության պարտք հնացությանիշը նվազել է 2.3% կետով, կազմելով 51.4 կետ։ Բարձր առաջադիմությամբ ուսանողների համար 3% կետով սուբսիդավորելուց հետո վարկերը հասանելի կլինեն տարեկան 6%-ով, մնացած ուսանողների համար 2% սուբսիդավորումից հետո 7%-ով։ Վարկավորման գումարները դարձել են 700 000 դրամ, նախկին 450 000 դրամի փոխարեն։ Վարչապետը տեղեկացրեց, որ անցած տարի Հայաստան ժամանացները 15,313-ով ավելի են մեկնածներից։ Ըստ վարչապետի, նման ցուցանիշ վերջին 12 տարիների ընթացքում առաջին անգամ է արձանագրվում։ Մեր գաղտնի միտումները պահպանվում են։ Եվ այստեղ ուզում եմ մի նրբության մասին էլ ասել, երբ որ անցած տարի ես հրապարակեցի, շատ մտահոգություններ կար, որ այլ երկրներից ապորինի միգրանտներ կան եւ այլն եւ այլն եւ այլն։ Ուրեմն այս տարվա առաջին երամսյակում մոտավորապես 3000 այդպիսի միգրանտ հեռացել է Հայաստանի Հանրապետությունից։ Ընդ որում մենք ոչ մի, այդպես ասած, ռեպրեսիվ միջոցներ չենք ձեռնարկել։ 2018-ի մայիսից կոռուպցիոն բնույթի հանցագործություններով պետությանը պատճառված 89 միլիարդ դրամ վնասից 32 միլիարդ դրամը վերականգնվել է։ Նշվածից արդեն վերականգնվել է 32 միլիարդ դրամը տարբեր խողովակներով, իսկ շուրջ 7.1 միլիարդ դրամի չափով առկա է անշարժ և շարժական գույքի արժույթի կամ արտաժույթի վրա դրված կալանք։ Հայաստանը սկսել է Su-30SM բազմաֆունկցիոնալ կործանիշների գնման գործընթաց։ Վարչապետի ավտոշարասյունը կանգ է առնում լուսացույցի արգելող նշանի տակ, բացառությամբ հատուկ դեպքերի։ Վարչապետը որպես ՎԿ ներկայացել է դատարան, ինչն ըստ Նիկոլ Փաշինյանի աննախադեպ երևույթ է։ Վարչապետն ու նրա ընտանիքի անդամները աշխատում են կրել միայն հայկական հագուստ։ Նիկոլ Փաշինյանը ասուլիսին ներկայացել էր հայկական արտադրության կոստյումով։ Նաիրի Մուրադյան, ԺԱՄ լրատվական։